Ես տես մի հատ կպոկ ես զուտ սրանից։ Նայեք ուղիղ, Դե վсё։ Ուզում եք, պահի ես կպցնեմ։ Հա, յուղաներ կա։ Ես Տաթև Բաբայանն եմ, ծնունդով Վանաձորից եմ, մասնագիտությամբ նկարիչ եմ։ Բերձոր տեղափոխվեցինք 2001 թվականին, 10-րդ դասարանը այնտեղ սովորեցի ու տեղափոխվում էինք հստակ այն մտքով, որ երկար ժամանակ ենք բնակվելու, ապրելու Բերձորում։ Եվ վերադարձա Վանաձոր, արդեն բարձրագույն ուսումնական հաստատություն, սովորելուց հետո նորից տեղափոխվել եմ Արցախ եւ ընդունվեցի Բերձորի արվեստի եւ սպորտի դպրոց որպես կերպարվեստի ուսուցիչ։ Մանկավարժության նկատմամբ հենց ի սկզբանե ձգտում չի եղել, բայց հետագայում, երբ աշխատեցի արվեստի դպրոցում, զգացի ինչքան սխալ էի, որ դա ինչքան իմն է։ Երևի այն տեղափոխենք, որ այն պատը երևում է, այս մեկը լավ չի երևում։ Սկզբում մեկ աշակերտ ունեի Արմինեն, իր հետ գնում էինք դպրոց, բարձրանում էինք այդ 220 եւ ավելի աստիճանը, նորից հետ էինք գալիս, հետո ընթացքում ավելացավ, խումբը համալրվեց, հասնելով մոտավոր 45 եւ ավել աշակերտի։ Արվեստի դպրոցում երեխաները սովորում էին գծանկար, գունանկար, կոմպոզիցիա, դեկորատիվ կիրառական արվեստ, քանդակ, բոլորը դասավանդվում էր։ Ծնունդով Վանաձորից եմ եւ հայրենի հողը միշտ կանչում էր, բայց չէի ուզենա, որ այս ձևով վերադառնաս։ Երբ որ պատերազմն էր, ընթանում էր դեռ, ես հստակ որոշել էի, որ եթե հաղթանակ ունենանք, ես վերադառնալու եմ։ Ինչքան էլ որ ուզում էի այն ժամանակ հետ գնամ։ Նախ խոսում եմ, մտածում եմ, հեսա կխոսեմ։ Հա։ Իրականում, եթե հետ եմ նայում, զգում եմ, որ ինչքան էլ մենք գիտեինք, որ մի օր կլինի դա, գուցե նաև հետ վերադառնանք, բայց հեռու է դա թվում, դու չես մտածում, որ դա լինելու է ու քո հետ է լինելու։ Ապրիլյանին շատ այլ էր, միայն մեքենաների տեղաշարժով էինք զգում, որ պատերազմ է։ Այդ օրերին պատրաստել էինք մի ճամպրուկ, նայում ես ճամպրուկին ու սպասում ես ինչա լինելու, դու չգիտես երբ ես գնալու ես, չես գնալու։ Վերջի պատերազմի ժամանակ րոպեների ընթացքում ամեն ինչ փոխվում էր։ Առավոտյան երբ արթնացանք ու կարդացինք, որ Ստեփանակերտը ռմբակոծվում է, առաջինը գնացի եղբորս երեխաներին ու կնոջը վերցրեցի ու մենք սպասում էինք, մտածում էինք գուցե ապրիլյանի նման լինի, բայց չէ, ասենք կես ժամ հետո զգում ես, որ ավելի ինչ-որ գործողությունները շատ արագ էին զարգանում ու երկու շոր մի քանի ամենաանհրաժեշտ իր ընդհանրապես դա ենք վերցրել։ Մայրս հաշվապահ էր, հայրս արդեն չէր աշխատում, եղբայրս զինվորական։ Կային օրեր, որ կապը կար օրեր, որ չկար, կամ որ խոսում էր ու ընդհատվեց արդեն պարզ անհանգստությունը։ Բավականին անձնական է եւ ինչքան էլ ապրումակցումը կողքի մարդու ցավի հանդեպ մարդկանց բնորոշ է, բայց միևնույն է, երբ դու ես զգում, դա բնականաբար այլ է։ Մեր բակն է, մեր տունը, պատերազմից հետո վերադարձել էինք իրերը բերելու։ Ասայգին մեր տան մոտ էր, ինձ համար շատ հարմար էր։ Բերձորում մնաց մեր աշխատանքը, ապագայի հույսերով, ուներ ինչ-որ նպատակներ Բերձորի հետ կապված։ Շատերի համար, եթե վերադառնամ աշակերտներիս, նրանց ծննդավայրն էր։ Այսինքն ամեն մեկը ինչ-որ մի բան թողեց Բերձորում, բայց բոլորս թողեցինք հայրենիք։
Այնքան շատ եք ու լավն եք դուք, երեխեք։ Երեխեք ջան, ընկեր Տաթևն է, ում հետ դուք այսօր դաս եք ունենալու։ Դե սկսեք նկարել, Այո։ Պատերազմից հետո ինձ համար անձնապես շատ դժվար էր ստեղծագործել։ Երևի թե վերջերս նոր ինչ-որ ուժ եմ գտնում, ինչ-որ բան ստեղծելու, կլինի դա կավով աշխատանք կամ թեկուզ նկարչություն, բայց բավականին վերջերս հաջողվեց։ Վերցնում ենք վրձինը, ջուրը ու վերևից ներքև, աչից ձախ, հավասար մենակ ջուր ենք անում։ Ովա պատրաստ։ Արևը տեստեղ մեծ կնկարես, լավ։ Դու ծառեր ես նկարելու Լիդա, հետո էլ ինչ ես նկարելու։ Ծիածան։ Լավ, դե մենք քո հետ էլ կարող ենք սկսել։ Ես լիահույս եմ, որ այսօրվա երեխաների հետ աշխատանքը սկիզբն է ինչ-որ նոր բանի, երկար ժամանակ չէի դասավանդում բնականաբար եւ հաճելի զգացողություններ վերապրեցի, վերհիշեցի։ Վերջ։ Կա մարդ, որ կավով աշխատել է։ Կարելի է շատ գեղեցիկ գրչաման պատրաստել։ Կամ սա ինչ-որ զարդ է, բրոշ է, կամ հուշանվեր։ Նայեք, ինչքան պարզ է, բայց ինչքան սիրուն։ Բավականին բարդ է, երբ որ դու փորձում ես նոր էջից, այդ սպիտակ թղթի հասկացությունը նկարչության մեջ էլ կա ամենաբարդը, երբ որ թուղթը սպիտակ է, բայց պետք է առաջ շարժվել։ Ապագան կառուցելու համար ներկայում գործողություններ պետք է արվի։ Ապրիլի 28-ի թեման Քաշաթաղներ Բերձորը, ցուցահանդեսը եւ կարոտած մարդկանց հավաքեց մի տեղ եւ փորձում էին նայում էի աշակերտներին, փորձում էին գտնել, ուրախանում էին, որ իրենց նկարն էլ կա։ Ամեն մեկը իր հարազատ ծանոթ մարդկանց դեմքերում կարծես փորձում էր Բերձորը վերագտնել։